Գիտեք, արհեստական ոչինչ պետք չի անել, երբ որ անհրաժեշտություն է լինում, որ մենք Եռաբլուրում ներկա ունենք, անպայման ներկա ենք գտնվում եւ ինչ որ արհեստածին հարցեր որը որ օրակարգում չկա, պետք չի բարձրացնել եւ չեմ կարծում, որ հաճախակի Եռաբլուր այցելելով է մեր հարգանքի տուրքը մեր զոհված եղբայրների նկատմամբ տրվում, այլ ես վստահ եմ աշխատանքով ամենօրյա Հայաստանի Հանրապետությունը ուժեղացնելով, հզորացնելով մենք պետք է մեր հարգանքի տուրքը մատուցենք մեր եղբայրներին։ Այսօր Եռաբլուրի եկեղեցում ևս պատարագ է զոհվածների հոգեկոչման համար, էլի իշխանության ներկայացուցիչներից ներկայություն չկա, ինչու եք օրինակ ընտրել հենց այս պատարագին ներկա լինելը եւ ոչ այնտեղ։ Իսկ դուք ինչու եք այդպես վստահ խոսում, գնացել նայել եք այնտեղ իշխանության ներկայացուցիչներից։ Ես տեղյակ չեմ, գիտեմ, չեմ բացառում, որ մեր գործընկերներից կամ մեր քաղաքական թիմի անդամներից Իմ գործընկերը այնտեղ է, հայտնում է, որ իշխանության Պարոն Ներսյան, ինչու եք դուք այս եկեղեցին այսօր եկել պատարագի եւ ամեն կիրակի մասնակցում եք պատարագի։ Ես չեմ զլանա ու նորից կպատասխանեմ, երևի ամեն կիրակի այդ հարցին պատասխանում եմ։ Ասել եմ, որ պատարագներին մասնակցում եմ, ոչ այն հաճախականությամբ, որ ես վերջերս եմ մասնակցել, ու դրա պատճառները ես չեմ թաքցրել, բարձրաձայն ասել եմ եւ ասել եմ, եւ որ Հայաստանի Հանրապետության ցանկացած կետում, որտեղ որ մենք կունենանք հոգեվորականներ, որ իրենց մեջ ուժ կգտնեն եւ կբարձրացնեն բոլոր այն խնդիրները, որը որ կա մեր Սուրբ Առաքելական եկեղեցում, ես պատրաստ եմ սատարեմ ու այդ սատարման ձևերից մեկն էլ մասնակցել այդ եկեղեցում պատարագին եւ մասնավորապես Տեր Թադեի կողմից արվող այսօրվա պատարագը իմ նշած պատարագներից մեկն է։ Պարոն Մովսիսյան, նախորդ պատարագը Հովհաննավանքում տեղի ունեցած Մայր Աթորը ըստ էության սրբապղծություն որակեց, որովհետև Տեր Արամը կարգալույծ եղած էր։ Ինչպես կբնութագրեք։ Ու միաժամանակ նաև հարցնեմ, որ Տեր Թադեին է, միգուցե մտավախություն չունեք, որ կարող է իրեն էլ կարգալույծ հռչակեն։ Շնորհակալ եմ։ Իրականում գիտեք ինչն է հետաքրքիր, որ նախ այն որակումները, որ տվել են, ես այդ որակումների հետ համաձայն չեմ եւ բազմիցս նշել եմ, հիմա էլ եմ նշում, որ կարգալույծ եղած մարդը չի կարող կարգալույծ անել եւ պատարագը կեղծ որակելը դա մեղմ ասած, բարոյական չէ։ Իսկ ինչ վերաբերվում է այսօրվա պատարագին, ես ուզում եմ հասկանամ այս մեր որոշ ընդդիմադիր գործընկերներ կամ որոշ լրատվական միջոցներ, որոնց նույնիսկ կարելի է ընդդիմադիր գործընկերներ համարել, որովհետև լրատվական համարելը մի քիչ ճոխություն կլինի, հարգելով բոլորին, այսօր ինչ են ասել։ Ձեզ դուր կգա, որ ասեն, այսօր ներողություն, ես հեսա վերջացնեմ միտքս ու կասեմ, թե ինչու եմ այդ կարծիքին եկել, եթե ես իմ գործունեության մեջ այնպես ինձ կդրսևորեմ, որ նման կարծիք կարա հնչի, ես կհամաձայնվեմ այդ կարծիքի հետ։ Ես ուզում եմ հասկանամ այսօր ինչ են ասելու եւ ոչ թե մտավախություն ունեմ, այլ նույնիսկ վստահություն ունեմ, որ մյուս շաբաթ Տեր Թադեին կարգալույծ կանեն։ Ես ներքին համոզմունք ունեմ։ Իսկ ինչ վերաբերում է ձեր ասածին, ես շատ հարգելով բոլոր լրագրողներին, որոշ լրագրողների հետ նույնիսկ ընկերական հարաբերություններ ունեմ, բայց ցավոք սրտի մենք այսօր ունենք մի կարգավիճակ, որ բազմաթիվ լրատվական միջոցներ իրենց առաքելությունը այսպես չեն կատարում եւ ֆինանսավորվելով ընդդիմադիր կուսակցությունների կողմից ուղղակի գիծ են տանում, իսկ այդ գիծը ակնհայտ է, այդ գիծը ընդդիմադիր գիծ է եւ հիմնականում սուտ ու ոչ լիարժեք ինֆորմացիա տարածելով եւ դա ոչ միայն ես եմ ասում, այլ մեր ժողովուրդը շատ լավ գիտի ու շատ հաճախ երբ որ ուզում ենք հարցազրույցներ տանք, մեր ժողովրդից մարդիկ են լինում, որ ասում են ինչու եք այդ լրատվականներին հարցազրույց տալիս։ Դուք ինչ որտեղից ֆինանսավորվում եք։ Այո, իհարկե, մեր ժողովուրդն է ֆինանսավորում, ես աշխատավարձ եմ ստանում։ Այլ տեղերից։ Թաքուն տեղերից, թվերային տեղերից։ Ես երևի դուք թվերը խառնել եք, հիմա 2025 թիվն է, 2018 թվականից հետո, եթե որոշ մարդիկ էլ ինչ որ տեղից ֆինանսավորվել են, հիմա գտնվում են համապատասխան վայրերում, եւ ես ձեզ վստահեցնում եմ, որ եթե կան նույնիսկ մարդիկ, որ որոշ տեղերից են ֆինանսավորվում, ժամանակի ընթացքում կհայտնվեն համապատասխան վայրեր։